Սիրելի քրիստոնյա քույրեր եւ եղբայրներ, այսօր մեր Սուրբ եկեղեցին հիշատակում, տոնակատարում եւ բոլորիս ենթագիտակցությունը արթնացնում եւ միտք ու հավատք դարձնում աշխարհամատրան կանաչ կիրակի ամբողջ հրաշալի խորհուրդը։ Այսօր համաշխարհային եկեղեցու քրիստոնեական եկեղեցու տոնն է։ Այսօր վերնատան Քրիստոսի հաստատած վերնատան օրդն է, առաջին քրիստոնեական եկեղեցու, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը վերնատան մեջ հաստատեց իր հաղորդության խորհուրդը եւ հաղորդության խորհրդի հետ մեկտեղ Հիսուսը օրհնեց հացը, տվեց առաքյալներին, Հիսուսը օրհնեց գինին, տվեց առաքյալներին եւ ներկաներին, որոնք եւ հաղորդվեցին ի Տեր Հիսուս Քրիստոս։ Վերնատունը այն հատվածն էր, որտեղ որ իջավ Սուրբ Հոգին եւ լցրեց ամբողջ առաքյալների սիրտը, հոգին եւ ոտքերը ճանապարհեց ամբողջ աշխարհ, 12 հոգի ընդամենը հեղափոխեցին, բարեփոխեցին, կատարյալ դարձրեցին ամբողջ քրիստոնեական աշխարհը աշխարհով մեկ տարածելով Աստծո խոսքը եւ վերնատունը այն հատվածն էր, ինչպես գիտեք, որ վերնատունը Մարկոս ավետարանչի մոր Մարիամի կացարանն էր եւ բնակարանը։ Այստեղ էին հավաքվում նախնական քրիստոնյաները, առաքյալները եւ իր հետևորդները եւ աղոթք են վերառակում առ Աստված, բացելով երկինքը, փառաբանելով Տիրոջը, Աստծո խոսքով հարստանում եւ կերակրվում էին։ Ահա վերնատունը, որ հետո վերնատունից հետո ամբողջ աշխարհում կառուցվեցին բազմատեսակ, բազմակառույց եւ շքեղ եկեղեցիներ, Աստծո տուն եւ այսօր նաեւ մեր Սուրբ Սարգիս եկեղեցու օրդն է, եթե գլոբալ առումով վերցնենք, համաքրիստոնեական եկեղեցու տոնն է, նաեւ մեր բոլորի տոնն է, որտեղ եկեղեցին ես չեմ, եկեղեցին այս կառույցը միայն չէ, եկեղեցին մյուս հոգևորականը չէ, եկեղեցին այս խաչը չէ, եկեղեցին տիրամոր պատկերը չէ նաեւ, եկեղեցին դուք եք, եկեղեցին դուք եք։ Հետևաբար, երբ որ ասում ենք եկեղեցի, այս բառը հունարեն բառ է, որ թարգմանաբար նշանակում է հավաքատեղի, որտեղ հավաքվում են բոլոր քրիստոնյաները եւ փառաբանում են Տիրոջը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Սիրելի հավատացյալներ, այսօր նաեւ կանաչ կիրակի է, ինչու է կանաչ, որովհետեւ նորաբողբոջ եկեղեցու, նորաթուխ եկեղեցու, նորահիմն եկեղեցու եւ կանաչը հավիտենականության, կանաչը անմահության, կանաչը բնության զարթոնքի հետ կապված է եւ ինչպես գիտենք, հենց բնությունը արթնացել է եւ ցույց է տալիս նաեւ մեր կանաչ հոգիները, երբ որ մեկը մեկին բարեմաղթում է, ասում է կանաչ ճանապարհ քեզ, այսինքն անմահություն, անվտանգություն քեզ, քո նորաբողբոջ լինելը եւ Քրիստոսի եկեղեցին, երբ որ Քրիստոս հարություն առավ, իր եկեղեցին կանաչ գույն է, այսինքն նորաթուխ, նորաբողբոջ եկեղեցին, որ ամեն անգամ այս տոնը հիշատակելու ասում ենք, որ երբ որ գալիս եք տաճար, երբ որ մասնակցում եք այս պատարագին, երբ որ գալիս եք ժամերգության, որ շատ քիչ են գալիս ժամերգության, ձեր հոգիները կանաչում է, ձեր հոգիները դառնում են նորածին, ինչպես մաքուր, փոքրիկ նորածին զավակը։ Ուրեմն սիրելիներ, այսօր եկեղեցու օրդն է։ Ինչ է եկեղեցին։ Եկեղեցին երկու տեսակ է։ Հաղթական եկեղեցի եւ զինվորյալ եկեղեցի։ Հաղթական եկեղեցին այն եկեղեցին է, որոնք որ պսակվեցին սուրբերի արյամբ, որոնք եւ նահատակվեցին եւ գտնվում են հավիտենական երկնքի արքայության մեջ, այսինքն ապրելով մեր կյանքը, զինվորագրվելով Տիրոջը, մկրտվելով Տիրոջից,
Աստծո որդի լինելով հանդերձ, բայց այսօր միայն ֆիզիկապես բացակայությամբ իրենց հոգևոր ներկայությամբ Աստծո արքայության մեջ են եւ հաղթելով չարին Աստծո արքայության մեջ արժանացել են հավիտենական կյանքին սուրբերը եւ բոլոր փրկվածները։ Իսկ զինվորյալ եկեղեցին մենք ենք, ապրող, շնչող, քայլող, աղոթող եւ քրիստոնեական կյանքով ապրող մարդիկ, ովքեր որ պատերազմ են մղում ամեն օր, ամեն պահի չարի դեմ։ Մեր պատերազմը, Հիսուսն է ասում, մեր պատերազմը պետությունների, իշխանությունների եւ այլն որևիցե բանի դեմ չէ։ Մեր կռիվը եւ պատերազմը չարի իշխանության եւ չարի զինվորների եւ չար երևույթների դեմ է։ Հետևաբար թող Աստծո օրհնությունը այնքան զորավիկ լինի ամենքիս, որ կարողանանք հաղթահարել ամեն տեսակ դժվարություն եւ նեղություն։ Քրիստոսի եկեղեցին հիմնադրվեց 2000 եւ ավելի տարիներ առաջ։ Մենք ինչպես պիտի վերաբերվենք եկեղեցուն, կամ ինչպես ենք մենք վերաբերվում եկեղեցուն, ինչ է մեզ համար եկեղեցին։ Եկեղեցին այն սրբավայրն է, այն աղոթատունն է, որ մեզ համար սուրբ է եւ համարվում է Աստծո տուն։ Այստեղ չի կարելի ոտքը ոտքին դրած նստել, այստեղ չի կարելի փեշը բաց գալ եկեղեցի, այստեղ չի կարելի 1000 անգամ ասել ենք, սպորտային հագուստով, շորտերով, ծովապ չի այստեղ, եղանակը բացվում է ամառը լեցուն, շորտերով գալիս են եկեղեցի, կարճ տաբատներով, կարծես թե ծովափում գտնվեն։ Այստեղ չի կարելի խոսել, աղմուկ է եկեղեցում, երբեմն քահանան դիտողություն է անում ինքը դառնալով վատամարդ։ Այստեղ չի կարելի կանայք բաց գլխով լինեն եկեղեցում, որտեղ առաքյալի խոսքը կա, կինը ծածկած գլխով պատշաճ է, որ գտնվի Աստծո տան մեջ։ Տղամարդը գլխաբաց պիտի լինի եկեղեցու մեջ, որովհետև ինչու եմ ասում սա, որովհետև Աստված բազմած է Սուրբ Սեղանին։ Եկեղեցին այն վայրն է, որտեղ իջնում է Աստված։ Իջնում է Աստված։ Եկեղեցին այն վայրն է, որտեղ որ իջնում է Աստված եւ օրհնում է հավատացյալին։ Աստված չի իջնում տարբեր տեսակի սրահներում։ Աստված չի իջնում կինոդահլիճներում։ Աստված չի իջնում, ինչպես աղանդավորները հավաքվում են ինչ-որ կացարաններում եւ փորձում են փառաբանել Տիրոջը։ Աստված իջնում է իր սուրբ տաճարում եւ ներկա է գտնվում, լսում մեր աղոթքները։ Ուստի այստեղ, ինչպես ասեցի, պետք է լինենք լուռ, եթե խոսում ենք, պիտի լինի աղոթք։ Եթե խոսում ենք, պիտի լինի աղոթք, որովհետև Աստված լսում է մեզ, մեր աղոթքներին պատասխանում է կամ ոչ։ Եվ Աստված տեսնում է քո հոգու մեջ ինչ կա, անկեղծ ես աղոթում, բնական ես աղոթում, թե արհեստական, աղոթում ես, թե ոչ, կամ ինչպես է քո վերաբերմունքը Տիրոջ տաճարի եւ եկեղեցու նկատմամբ։ Հետևաբար երբեմն տեսնում ենք մեծահասակ կանայք կամ տղամարդիկ եկեղեցում այս կամ այն երիտասարդին դիտողություններ են անում։ Շատ լավ, արեք այդ դիտողությունը, բայց այդ դիտողությունը թող լինի նուրբ, առանց վիրավորական, որովհետև պատմեմ մի պատմություն։ Մեկը մտնում է եկեղեցի աղոթքի, մի քիչ հոգնում է, կողքի է կանգնում, կողքից բզում են, ասում են ուղիղ կանգնի, հոգնում է ձեռքերը մեջքին թիկունքին է դնում, մեկը բզում ասում է, որ ձեռքերը թող, չգիտեմ, տարբեր այսպես փորձությունների միջով սա նեղացած դուրս է գալիս եկեղեցուց, նստում է քարին եւ սկսում է արտասվել, ասում է Տեր Աստված, ես եկա քո տուն, ինձ տարբեր մարդիկ դիտողություններ արեցին եւ ես նեղացա դուրս եկա տաճարից։ Ահա մի ծերուկ գալիս է, ձեռքը դնում սրա ուսին, ասում է ինչու ես լալիս, ասում է այսպես, դիտողություն արեցին, դուրս հանեցին եկեղեցուց։
ասում է, որ ինձ էլ են դուրս հանել, ասում է դու ով ես, ասում է ես Քրիստոսն եմ, ինձ էլ են եկեղեցուց հանել, որովհետև ամեն այդ տգեղ երևույթները, այդ չմտածված դիտողությունները, մանավանդ ծերերը, մանավանդ մեծահասակները, որ իրենց դնում են փիլիսոփայի տեղ, ամենագետի տեղ, հարգանք բոլոր մեծահասակներին, երիտասարդներին փորձում են կոպտել և կոպտել, չի կարելի, մենք դրանով Աստծուն վտարում ենք Աստծո տնից, մենք դրանով մեր մեջից հեռացնում ենք Տիրոջը, ուստի սիրելիներ, շատ կարելի է խոսել կանոնական եկեղեցի եկողների կանոնական կեցվածքի և վիճակի հետ, պարզապես նշեմ, որ աշխարհամատրան այս կանաչ կիրակին, որ գալիս է մեր մեջ արթնացնելու վերնատան մեջ հաստատվեց հաղորդություն և վերնատան մեջ իջավ Սուրբ Հոգին, արդյոք մեր մեջ արտահայտվում է Սուրբ Հոգին, արդյոք երբ որ մենք մկրտվել ենք, ստացել ենք Սուրբ Հոգի, այդ Սուրբ Հոգին ինչ վիճակում է, որովհետև Սուրբ Հոգու տաճար է նաև ոչ միայն ձեր ամեն մեկի հոգին, այլ նաև Աստծո տունը ամբողջությամբ, Հայր Աստված ստեղծեց աշխարհը ամեն բան, Որդին եկավ այս ամեն բանը փրկեց, սրբագործեց, Սուրբ Հոգին եկավ այս ստեղծածը, փրկածը երաշխավորեց, պահպանեց, գուրգուրեց և միշտ է պահպանում, ուստի որքան ենք մենք Սուրբ Հոգուն հաղորդակից լինում տաճարի մեջ, երբ որ գալիս ենք եկեղեցի ինչ-որ բան տեսնելու կամ ծանոթանալու կամ սիրահարվելու, երբ որ գալիս ենք եկեղեցի իրար թամաշա անելու, ով ինչ էր հագել, ով ինչ չէր հագել, քահանան սիրուն էր թե ոչ, ինչ հագուստ էր, կեղտոտ էր շորերը թե ոչ, դու գալիս ես Աստծո տուն հանդիպելու Աստծո հետ, Աստծո տունը հանդիպման վայր է, մարդ Աստված փոխհարաբերության, այստեղ Աստծո հաշտության տեղ է, այստեղ գալիս ենք Աստծո հետ հաշտվելու, մաքրվելու և որդեգրությունը նոր ևս առավել մեր մեջ արթնացնելու, որ Սուրբ Հոգին է, այստեղ գալիս ենք խաղաղություն գտնելու, այստեղ գալիս ենք հանգստություն գտնելու, այստեղ գալիս ենք հաղորդություն ընդունելու, որովհետև շատերը կարող են ասել, որ եկեղեցի ինչու եմ գալիս, ես կարող եմ իմ դիմատետերը բացել, հեռահար, դիտել, աղոթք անել, շատերը կարող են ասել ինչու գամ եկեղեցի, կամ կարևոր է գալ եկեղեցի, հիմա հարց եմ տալիս, կարևոր է հոր մորտուն գնալ և գուրգուրել, փայփայել, հորը կամ մորը, կարևոր է թե ոչ, թե հեռաձայնով խոսելով, տեսակապով խոսելով, քո ծնողի հետ, ընդամենը բավարար չէ, պետք է գալ հաղորդվել, դու հեռատեսիլով չես կարող կամ ինտերնետով չես կարող հաղորդություն ընդունել, դու չես կարող Տիրոջ հետ հաղորդության մեջ գտնվել, բազում անգամներ եմ ասել այս մասին, երբ որ ուզում ենք լավ երաժշտություն լսել, ուր ենք գնում, գնում ենք օպերա, լավ երաժշտություն լսելու համար, երբ որ ուզում ենք ֆուտբոլ նայել, ուր ենք գնում ենք ստադիոն և նայում ենք խաղը, երբ որ ուզում ենք ուրախանալ, գնում ենք ուրախության վայր, բայց երբ որ ուզում ենք աղոթել, ամեն տեղ դու կարող ես աղոթել, բայց երբ որ գալիս ենք եկեղեցի, այստեղից բարձրացող աղոթքները պարզապես հրաշք են, շատ մարդիկ, 24 տարեկան է այս Սուրբ եկեղեցին, նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցին, հազարներով մարդիկ բժշկվել են այստեղ, հարյուրավոր մարդիկ, չգիտեմ ինչ նեղություններից դուրս են եկել, որովհետև Աստծո տան մեջ ունեցել են անկեղծ աղոթք և ստացել են իրենց պատասխանը, շատ կարևոր է այստեղ գտնվել անկեղծությամբ, եթե անգամ քո աղոթքի պատասխանը չստանաս, արդեն իսկ դա պատասխան է, որովհետև Տերը
զորացնում է քեզ, Տերը պահապան է քեզ, Տերը միշտ այստեղ է։ Ուր ես դու, Տերը միշտ այստեղ է, ուր ես դու։ Սիրելի հավատացյալներ, Տիրոջ սերը օրհնությունը լինի ամենքիդ հետ, ամեն։